Kristallayın Hamovcur Patmakan Ahpürits. Տեսեք, երեկվա կառավարության իստի ժամանակ ձեր քաղաքական առաջնորդը շատ մանրամասն նկարագրեց իրավիճակը Արցախում, նշեց սպառնալիքների մասին, խոսեց Արցախի հայաթափման, էթնիկ զտման մասին եւ ըստ էության շատ ուղիղ ասաց, որ երկիրը կանգնած է պատերազմական իրավիճակի առջև։ Դրանից ժամեր հետո խոսվեց արտերնիստի մասին, եւ շատ տրամաբանական էր, որ այդ նիստը պետք է լիներ երկրի անվտանգության, մեր երկրի պաշտպանության ու հնչած խնդիրների վերաբերյալ։ Բայց ինչ ենք այսօր քննարկում, ու այդ ֆոնի վրա քաղաքական մեծամասնությունը ինչով է հանդես գալիս, թիմ օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու։ Մեր երկրի առաջնային մանդատով ոչնված խորհրդարանը, երկրի բարձրագույն օրենսդիր մարմինը արտերնիստ է հրավիրում Վանաձորի քաղաքապետարանը նվաճելու համար։ Թշնամական զորքերը ներխուժել են փառուղ, գրավել են ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներ, եւ մենք ինչով ենք զբաղված այս պահին խորհրդարանում։ Ուզում եմ շատ պարզ հասկանամ, մենք ինչ ուղերձ ենք տալի մեր ժողովրդին։ Հիմա Ստեփանակերտում, Կարմիր շուկայում, Խրամորդում ապրող արցախցին, հայ մարդը ինչ է մտածում այս խորհրդարանի ու քաղաքական մեծամասնության մասին։ Ես ձեզ ընդհանրապես կարամ մի հատ ավելի շատ լուսավոր եւ գործնական առաջարկ կանալ։ Ընդհանրապես եկեք փոխեք սահմանադրությունը։ Մեկա մեծամասնություն եք, մեկա ինչ ուզեք կանեք։ Մեկ արդեն ոնց որ սահմանադրական մեծամասնություն եք։ Փոխեք ու սահմանադրության այն կետը, որով ասում են, որ Հայաստանում պետք է տեղական ինքնակառավարման մարմինները ձևավորվեն ընտրությունների միջոցով, փոխեք ու ասեք սրանից հետո բոլոր քաղաքապետերը, գյուղապետերը, համայնքի ղեկավարները, չմոռանաք նաև Երևանի քաղաքապետին, նշանակումա ԿՊ-ն։ Փակեք այդ հարցը։ Ժողովրդավարության բաստյոն Հայաստանում դա լավ արձագանք կգտնի ու միջազգային գործընկերները նաև կողջունեն։ Տեսեք, այս խորհրդարանը ադեկվատ չի երկրում ստեղծված իրավիճակին եւ մարտահրավերներին։ Ես նախորդ խնդրել էի, քանի որ ֆրակցիայից էլ չեմ խոսելու 20 վարկյա։ Իրավիճակին ադեկվատ չի։ Հիմա տպավորությունը, որ դուք երկրի պաշտպանությունն ու անվտանգությունը կազմակերպելու ձեր առաջնային գլխավոր պատասխանատվությունը թողած, մտածում եք ձեր իշխանությունը ամրապնդելու մասին։ Հավանական կորուստների դեպքում կարողanak ձեր իշխանությունը պահեք։ Այս խորհրդարանը պետքա գումարեր արտահերտնիստ, պետքա գումարեր ու քննարկեր պատերազմական իրավիճակում պետական բյուջեի ծախսերը վերանայելու հարց, ամբողջ ուղեր դեպի երկրի պաշտպանություն։ Պետք է այս խորհրդարանը գումարեր արտահերտնիստ քննարկեր երկրում ռազմաքաղական օպերատիվ հարցերով կառավարման շտաբ ստեղծելու եւ երկիր իրավիճակից դուրս բերելու համար, որովհետեւ դուք փաստել եք, որ անկարող եք մեր երկրի պաշտպանությունը կազմակերպել։ Հետևաբար, սիրելի հայրենակիցներ, այս խորհրդարանը հերրու է երկրի իրական վտանգները դիտակցելուց, քննարկելուց եւ երկել քննրելուց։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կոչ եմ անում դուրս գալ փողոց ամսի 5-ին ժամը 18:30-ին Ազատության հրապարակում, մենք միասին քննարկենք, ինչպես պահենք Արցախը, ինչպես պաշտպանենք Հայաստանը, հանուն Հայաստանի եւ Արցախի անվտանգության քայլեր եւ գործողություններ ձեռնարկենք։ Շնորհակալ։ Շնորհակալություն, պարոն Սաղաթելյան, անհասկանալի է ճիշտ ինչի դուք չեք նախաձեռնում այդ հատուկ նիստը։ Ես խնդրում եմ, երբ որ դուք խոսում եք, ես ձեզ չէի ընդհատում, թեպետ ընդհատելու շատ բան կար։ Ինչ վերաբերում է, ես իմ որերորդ անգամ հնչում է զավթել բառը, հարգելիներս, որ զավթելու ունեինք, ընտրություններ կային, կզավթեինք, հնուց այդ ձևերը գիտեինք, սովորացրել էիք դուք մարդկությանը, այնպես որ կանենք, այդ զավթելը դուրս դրեք, եւ խնդրում եմ ձեր քաղաքական անհաջողությունները ուրիշների վրա։